Շնորհակալություն, պարոն փոխվարչապետ, հարգելի գործընկերներ, ձեզ եմ ներկայացնում Հայաստանի Հանրապետության հարկային օրենսգրքում լրացումներ և փոփոխություններ կատարելու մասին օրենքի նախագիծը։ Նախագծի նպատակը պետության կողմից ֆինանսավորվող ծրագրերի շրջանակներում շահութարկ վճարողների կողմից կատարված ծախսերի փոխհատուցման նպատակով կառավարությունից ստացվող աջակցության գումարների գծով արտոնյալ հարկային կարգավորումների սահմանումն է։ Խնդիրը այն է, որ ներկայումս այս աջակցության գումարները եկամուտ են համարվում դրանց ստացման հարկային տարում ամբողջությամբ, ինչը շահութարկի գծով հարկային պարտավորություններ է առաջացնում։ Կարծում ենք, որ այս մոտեցումը արդարացված չէ, հատկապես գյուղատնտեսական արտադրանքի արտադրությամբ զբաղվող շահութարկ վճարողների համար, հաշվի առնելով այն հանգամանքը, որ գյուղատնտեսական արտադրանքի իրացումից ստացվող եկամուտները ազատված են շահութարկով հարկումից։ Մասնավորապես, պետության կողմից ֆինանսավորվող ծրագրերի շրջանակներում գյուղատնտեսության ոլորտի տնտեսվարող սուբյեկտների կողմից ներգրաված վարկերի գումարները և դրանց գծով հաշվարկվող տոկոսագումարները պետության կողմից սուբսիդավորվելու դեպքում սուբսիդավորվող գումարները հանդիսանում են եկամուտ և հաճախ շահութարկի գծով հարկային պարտավորություններ են առաջացնում։ Այս առումով նախագծով առաջարկում ենք անկախ գործունեության իրականացման ոլորտից սահմանել, որ պետության կողմից ֆինանսավորվող ծրագրերի շրջանակներում շահութարկ վճարողների կողմից կատարված ծախսերի փոխհատուցման նպատակով կառավարությունից ստացված աջակցության գումարները եկամուտ են համարվում այդ գումարով ստեղծված ակտիվների ծախսագրմանը համամասնորեն, որպեսզի այդ աջակցության գումարների մասով շահութարկի պարտավորություններ չառաջանան։ Միևնույն ժամանակ, նախագծով առաջարկվում է սահմանել, որ առաջարկվող դրույթների կիրառումը տարածվելու է 2024 թվականի հունվարի 1-ից հետո ծագած հարաբերությունների նկատմամբ, հաշվի առնելով այն հանգամանքը, որ առկա խնդիրը նկատվել է հատկապես 2024 թվականից սկսված։ Հիմնականում այսքանը, խնդրում եմ հաստատել։ Պարոն նախարար, բայց 24-ի շահութարկը 25-ին չեն վճարել, ուզում ասեմ ինքը ռետրոսպեկտիվ կաշխատի այս կարգավորումը։ Հիմա մարդիկ վճարել են, չէ՞, այդ շահութարկը հետ են բերելու։ Մենք կաշխատենք պետք գործընկերների հետ հասկանալու համար, երևի այո։ Այսինքն ինչքան որ կամ ինչքան որ վճարել են 25 թվականին, հետագայում այդքանով կարող են նվազեցնեն բազան։ Այս պահին տեխնիկան չեմ կարող ասել, հետո կճշգրտենք, կասենք։ Պարոն Հակոբյան, կասեք ոնց է դա աշխատելու, որ տնտեսավարողները իմանան, թե դեռ չեք քննարկել այդ։ Գործընկերները քննարկել են, բայց հետագա իրացման համար աշխատանքային քննարկման անհրաժեշտություն կա, այնպես կանենք, որ սա ահունկ իրականացվի առանց բաց հարցերի։ Որովհետև կարող է թվա մարդկանց, որ այն սուբյեկտները, որոնք արդեն վճարել են, իրանց վրա չի տարածվում։ Ես կարծում եմ, պիտի հիմա ազդարարենք, որ տարածվում է, թե ինչ ձևով իրանք այդ էֆեկտը կստանան, դա էլ հարց է։ Ըստ էության, հարկային պարտավորությունների վերահաշվարկ պետք է կատարվի, վերահաշվարկի հետևանքով, արդեն ճշգրտումների հետևանքով կկարգավորենք, պարոն Գրիգորյան։ Պարոն Հովհաննիսյան, հիմա կոնկրետ օրինակի վրա մի հատ բացատրենք հանրությանը, ինչի մասին է խոսքը։ Այսինքն, եթե մարդը, եթե տնտեսավարողը կառուցել է ջերմատուն, ջերմոց, մենք էլ համաֆինանսավորել ենք, այդ համաֆինանսավորման չափով ինքը հաջորդ տարի շահութարկ պիտի վճարի։ Հիմա կարգավորումը փոխում ենք, ինքը այդ ծավալը ամորտիզացնում է իր սարքավորումների ամորտիզացման սցենարով և հիմնական միջոցների։ Սա չէ՞ տրամաբանությունը։ Հենց այդպես է, պարոն Գրիգորյան, հիմա մենք քեշբեքի ծրագիր ունենք, որով ներդրումների ծավալի որոշ մասը միանգամից վերադարձնում ենք տնտեսվարողին։ Եվ այդ միանգամից վերադարձնելու պայմաններում միանգամից դա եկամուտ է ճանաչվում։ Մինչդեռ մենք վերադարձնում ենք այն գումարները, որոնք ներդրված են կապիտալ միջոցների մեջ և պետք է ամորտիզացվեն դիցուք 10 տարում։ Եվ մենք այդ նվիրած գումարը առաջարկում ենք, որ եկամուտ ճանաչվի ոչ թե այդ տարում, որպեսզի շահութարկի խնդիր առաջանա, այլ այն ժամանակաշրջանում, երբ ամորտիզացվում է այդ հիմնական միջոցը, դրան զուգահեռ, համամասնորեն։ Պարզ է, շատ լավ գաղափար է։ Իսկ լիզինգի տոկոսները կապիտալիզացվում է, դիտարկվում է որպես հիմնական միջոցի վրա ծախս ու էլի ամորտիզացվում է այդ սցենարը։ Սա վերաբերում է նաև դրան։ Շատ լավ, կարծում եմ շատ լավ կարգավորում է ու շատ նպաստավոր նորացվող հիմնական միջոցների պրոցեսում գտնվող տնտեսավարողների համար, բայց 24-25-ի պարզաբանումը խնդրում եմ հնարավորինս շուտ հրապարակենք, որպեսզի տնտեսավարողները հասկանան։ Դե նախ ազգային ժողովում քննարկումներ լինելու են եւ պարզա այդ ընթացքում նաեւ այդ բոլոր պարզաբանումները իրականացվեն, եւ ուզում եմ նաեւ ասել, որ այս նախագիծը վել է տնտեսվարողների հետ, կարելի ասել ըստ էության նախաձեռնությունը իրանց կողմից է եկել եւ մենք ականջալուր ենք եղել այդ քննարկումներին, որպես լավ օրինակ եմ ուզում ներկայացնեմ մեր համագործակցության մեր ասոցիացիաների եւ տնտեսվարողների հետ։ Ես կարծում եմ, որ մենք բոլորս պիտի հասկանանք, որ սա նաև դրական ազդեցություն ունի լիզինգի գործարքների տոկոսադրույքի վրա եւ հույսով եմ, որ բանկային համակարգը նույնպես կարձագանքի այս կարգավորմանը, որովհետեւ սա իրականության մեջ լիզինգի գործարքը ավելի ինքնարժեքը նվազեցնում է։ Ես տենց եմ հասկանում։ Եվ առաջարկում եմ, որ այդ կորելացիային էլ հետևենք, կլինի, թե չի լինի։ Շատ լավ, խնդրեմ հարգելի գործընկերներ։ Կան հարցեր, կարծիքներ։ Չկան, առաջարկում եմ ընդունել որոշումը, ովքեր են դեմ, դեմ չկա, որոշումն ընդունվեց։